Այսինքն Եստեղ նա իբար տակարան Եթե տենց է, ես ներերեգություն եմ խնդրում, բայց դա ես որպես վիրավորանք։ Դուք նախորդ անգամ եք բանակի սնունդին ով գտնի, դա անթույլատրելի է։ Իսկ դուք կատարածից հետո Մամար Գրիգորյանի հետ ձեր ազգակցական կապերը ինչպես եք ունենում։ Երեխի ջան, ազգակցական կապերը ես հասկանում եմ արազատ, որ եղբոր տղա, մորակրոշ տղա, մենք ազգականներ չենք։ Եկավորը սուտ կապ է, սրբություն է։ Նա ինքը իմ հարսանիքի կավորն է։ Ինքը Արցախի հերոս է եւ հիմա գնում է նախաքննություն։ Այդ դեպքի այդ ԱԱՑ-ով տարածված այդ տեսանյութերը եթե ապացուցես նախաքննության ընթացքում, ես էլի եմ ասում, դա անթույլատրելի եւ աներելի արարք է։ Մնացածը ես էլի եմ ասում, առաջինը ես եմ վիրավորված զգացեինս այդ հարցը տալով։ Եթե կա մեկը, որ դրանից չի վիրավորվի, դա ուրեմն իա խնդիր։ Նորից եմ ներկելով բանակի Կարապետյան հարցի շրջանակ։ Ես ներերեգություն եմ խնդրում, դուք որոշ անգամ է ինձ այդպես հարցեր եք ուղղում, ես այդ անձնավորությունը չեմ ու խնդրում եմ իմ հետ հարգանքով վերաբերել։ Ես բոլորի հարգել եմ միշտ, ընդհանրապես ոչ մեկի հանդեպ ես անարգել եմ։ Լրագրողները միտում չունեն, լրագրողներն իրենց պարտական չունեն։ Բանի ջան, դու երեք մենք իրար հետ երեք տարբեր հարցեր տվեցի, խոսեցին, մի հատ նման անախորժություն պատահեց։ Երեք տարբեր լրատվամիջոցների ներկայացուցիչները խոսել են այս թեմայով, ոչ մեկ նման վիրավորական հարց չի դրել։ Լավ, դուք գիտեիք, որ ձեր քաղորը ներգրաված էր նման գործերի մեջ, հա՞։ Կասկածներ ունեիք, որ թալանել է օրինակ քաղորի հացը, դա ուրիշ կողմից է։ Օրինակ ես որտեղ պետք է իմանամ, եթե այդ նույն ինչ է քոշում, այդ որտեղից որ հայտնաբերել, նույն այդ վարչությունը։ Համառանոցում ես ընդամենը մեկ անգամ եղել եմ քաղաքի ընթացքում եւ նորից եմ գրկնում, մեր հարաբերությունները չեն եղել քաղոր սանիկական։ Մենք իարդ մտերիմ շփման մեջ չենք գտնվել։ Ես նորից եմ գրկնում, թող սա չնկատվի, որ այ ինքը ընկավ, ես ուզում եմ իրանիզմ, չէ, ես նման մարդ չեմ։ Եթե լիներ միայն զենքի պարագան, որպես զենքի հարցը միայն դրված լիներ, չէ, երեք քննարկման, ես ինձ ուրիշ ձևով բայի, բայց քանի որ ստեղ հարցը վերաբերվում է սրբոցից սրբոց մեր ազգի բանակին, ես իրավունք, ոչ թե միայն ես, այլ յուրաքանչյուր մարդ, նորից եմ ասում, հայ ազգի ներկայացուցիչ այդ հարցին պետք է միանշանակ վերաբերվի, դա է անթույլատրելի բան։ Այսինքն եթե լիներ այդ հարաբերությունը գողջի, շունկայի գողը գող, այսինքն ինչու եթե զենքի հարցը, չէ, զենքի գողի հարցը չի, զենքի ապօրինի զենք զինամթերք վայելու հոդվացի մասը, խոսքս այդ հոդվացին է վերաբերվում, եւ Արցախի հերոս ԵԿՄ նախագահ պարզ է, որ կարող է, չէ՞։ Այսինքն եթե այլ հարաբերություններ լիներ, ձեր դիրքորոշումը այլ կերպ կլիներ։ Ինչպես։ Եթե այլ հարաբերություններ լիներ, ավելի մոտ ազգակցական դիրքորոշում այլ կլիներ։ Դե հիմա հարաբերությունները սենց է ձեր հարցին պատասխանը։ Մի րոպե, դուք ազդարարներին։ Երեխեք ջան, շնորհակալ եմ, նորից կրկնեմ, ես ներերեգություն եմ խնդրում, եթե վիրավորել եմ, բայց առաջինը դուք եք ինձ վիրավորել։ Ես պարզաբանեցի մեր, ես խնդրում եմ ինձ հարգալի ձևավորել։ Երեխեք ջան, ես ձեզ բոլորիդ հարգում եմ, խնդրում եմ ինձ հարգալի ձևավորեք, ես մաքուր անձնավորություն